Գողթիկ միջավայր, չքնաղ բնություն, բարձրակարգ սպասարկում, հաճելի մթնոլորտ, հարսանյաց հանդիսությունների շքեղ սրահ, ինքնատիպ դիզայներական լուծումներով հյուրանոցային համալիր եւ իհարկե չափազանց յուրահատուկ եւ համեղ ուտեստներ համտեսելու հնարավորությամբ ձեզ մշտապես սիրով պատրաստ են հյուրընկալել Հատիսի լանջին ռեստորանը հյուրանոցային համալիրում։ Բնության հիասքանչ տեսարաններ, մաքուրոտ, որոնք ինքնըստինքյան տրամադրում են հաճելի ժամանցի եւ ստեղծում ներդաշնակ հոգեվիճակ։ Հատիսի լանջին համալիրի առանձնացված հարմարավետ տաղավարներում տիրող խաղաղ մթնոլորտի հետ մեկտեղ դուք կարող եք վայելել անզուգական ճաշատեսակներ։ Այստեղ մատուցվում են հայկական ավանդական ուտեստների մեծ տեսականի, որը անտարբեր չի թողնի նույնիսկ ամենապահանջ կոթ հաճախորդին։ Ռեստորանի խոհարարները պատրաստ են բավարարել բոլոր հյուրերի եւ այցելուների յուրաքանչյուր կմահաճույքն ու ճաշակը, առաջարկելով նաեւ եվրոպական եւ արևելյան խոհանոցների բազմաթիվ համեղ կերակրատեսակներ։ Առհասարակ պետք է նկատել, որ Հատիսի լանջին ռեստորանը հյուրանոցային համալիրի տնօրինության գործադրված ջանքերի եւ երկարատև աշխատանքի արդյունքում հաջողվել է ստեղծել իսկապես դրախտային մի վայր, որը պատրաստ է սիրով ընդունել յուրաքանչյուր այցելուի եւ որտեղ հյուրերը կզգան իրենց ինչպես հարազատ միջավայրում։ Այցելուներից եւ ոչ ոք անտարբեր չի կարող մնալ աննկարագրելի գեղեցիկ ու հաճելի այս վայրի հանդեպ ուրթևածում է կերանար բնության շունչը։ Սա իրավամբ հրաշք մի անկյուն է, հյուսված սիրով, ջերմությամբ ու մշտապես հաճախորդին գոհացնելու պատրաստակամությամբ։ Չափազանց ինքնատիպ ճարտարապետական լուծումներով, գեղեցիկ եւ նրբաճաշակ ինտերիերով, ընկրկնելի ձայնային եւ լուսային էֆեկտներով առանձնանում է համալիրի շքեղ, բարձրակարգ եւ ընդարձակ սրահը, որտեղ կարելի է անցկացնել ինչպես հարսանիքներ, նշանադրություններ, ծննդյան տոներ, կնունքներ, մանկական տոներ, այնպես էլ կորպորատիվ երեկույթներ, ֆուրշետներ, բանկետներ, շնորհանդեսներ, ավարտական երեկոներ եւ այլն։ Գեղեցիկ ընթարթների մի ամբողջ շարք, որը մեկը միշտ կմնա ձեզ հետ, մշտապես արտնասնելով հիասքանչ հիշողություն։ Հեռու քաղաքի Երուսաղեմից ու Անցուդարձից այստեղ ձեր լիարժեք հանգիստը կլրացնեն հյուրանոցային հարմարավետ սենյակները յուրավոչ դիզայնով, ժամանակակից կահավորմամբ եւ ձեր հանգստի համար անհրաժեշտ բոլոր պարագաներով։ Բարեհամբույր սպասարկումը, համեղ խոհանոցն ու չափազանց հաճելի միջավայրը կգերազանցեն ձեր բոլոր սպասելիքները եւ կկրկնապատկեն ցանկությունը կրկին վերադառնալու Հատիսի լանջին անունը կրող այս յուրահատուկ եւ բացառիկ աշխարհը։